չնախատես մած երիտը լինելու, չոր պատրաստված բան չունեմ ասելու, ես Հայկ Պետրոսյանն եմ, սովորական հայ տղա, և մինչ ինչ-որ խոսք ասելը, մի հատ առաջարկում եմ բոլորով միասին, բարձր ծափահարություններով մեր աջակցությունը հայտնենք սահմանը պահող հայ զինվորներին, նրանք պետք է իմանան, որ մենք հոգեպես դրանց հետ ենք. Սիրելի հայրենակիցներ, ես քաղաքական իմաստով այդքան խելացի չեմ, որպեսզի հենց հիմա լուծումներ առաջարկեմ, բայց կողքից նայելով կարող եմ մի քանի բան ասել. Հիմա այստեղ, այսպես, էմոցիոնալ պահանջներ ներկայացնելով, ես չգիտեմ ինչ լուծումների մենք կարող ենք հասնել. Արկավա է ստեղծել ինչ-որ խորհուրդ, խելացի մարդկացից բաղկացած, ես չգիտեմ դա ինչ մեխանիզմով է արվելու, որոնք կկարողանան լուծումներ առաջարկել ռեալ. Մենք հիմա այստեղ կանգնած պահանջում ենք հրապարակել փաստաթուղթ, բայց փաստաթուղթը վաղուց հրապարակված է, հետո ինչ չգիտեն փաստաթուղթի մասին. Դա արդեն կա. Ես կարող եմ խոսել հարերական տեսանկյունից. Սիրելի հայեր, պատմությունը կրկնվում է, 100 տարի առաջ մենք այսպես պառակտված ենք եղել, իրար ատող, իրար հայ հորեղ, չենք կարող այսպես մենք գոյատևել, ուզենք թե չուզենք, մենք վերջապես պետք է իրար հետ հաշտվենք, պետք է լինենք իրար հետ համերաշ, ես գիտեմ, որ դա շատ դժվար է այսօր, գրեթե անհնար, ամեն ինչ արվել է դրա համար, բայց ուշ գտեք ձեր մեջ, մենք բոլորս միասին պետք է կարողանանք դառնալ մի ցայն, մի պահանջ, մի ուժ, մի սեր, սա ինչ որ ես կարող եմ ձեզ ասել, քաղաքական հայտարարությունները, քաղաքական առաջարկները թողանեն ավելի խելացի մարդիկով ոգերերը, ինձանից հաստատ լավ են հասկանում, բայց խնդրում եմ ձեզ, մենք այսպես չենք կարող գնալ առաջ. Ես խոսքս ուղում եմ մարտական տղերքին եւ ընկերներին, կամավորներին, ովքեր գնացել են Արցախում, մենք ընդեղ ենք բարգացում, մենք վերադարձանք, ես մի բան եմ ուզում ձեզ հիշեցնել, այնտեղ կային քաղաքական ամենատարբեր մոտեցումներով տղաներ, կային մարդիկ, ովքեր ընդհանրապես հեռու էին քաղաքականությունից, այդ ո՞նց էր ստացվում, որ մենք այնտեղ իրար հետ եղբայր ենք, իրար նվիրված ենք, իրար համար կյանք ենք տալիս, հիմա եկել ենք այստեղ իրար միս ենք ուտում, սենց ոչ մի բան չի լինելու, բոլոր ուժերին կոչ եմ անում, խնդրում եմ, պահանջում եմ համախմբման ուղիներ գտնել, միավորման ուղիներ գտնել, հեչապես էլ եմ կրկնում, պիտի ձայնանք, դառնանք, մի ձայն, մի ուժ, մի պահանջ, մի սեր, այսքանը.